Մեզ տրված են երկու ֆունկցիաներ, hx և gx ֆունկցիաները, և այս տեսանյութում ես կփորձեմ գտնել այս երկու ֆունկցիաների համադրույթները։ Երկու հնարավոր համադրույթներ, այսինքն hgx համադրույթը և ghx համադրույթը։ Այսինքն, առաջին դեպքում ես կփորձեմ այս gx ֆունկցիան տեղադրել այս x-ի փոխարեն, այս hx-ում, այսինքն այս x-ի փոխարեն, և երկրորդ դեպքում կփորձեմ այս hx ֆունկցիայի արտահայտությունը տեղադրել ահա այս x-ի փոխարեն, այսինքն այստեղ, այս 1/3-ի կողքին։ Եկեք առաջին հերթին անենք սա, ահա այս x-ի փոխարեն ես պետք է gx արտահայտությունը տեղադրեմ, եկեք դա առաջին դեպքի համար ուղղակի գրենք, ահա պետք է ստանամ 2 անգամ x-ի փոխարեն տեղադրում եմ gx-ը, այսինքն 2 անգամ gx, ահա 2 անգամ gx հանած 3, ահա հանած 3 այստեղ։ Սա հավասար կլինի 2 անգամ gx-ը հավասար կլինի 2 անգամ, ա 2 անգամ, այստեղ դնենք փակագծեր, 1/3 x գումարած 3, ահա ուղղակի արտագրում ենք սա, 1/3 x գումարած 3, ահա, եւ հանած 3 այստեղ, ահա հանած 3, ահա ուղղակի բաշխական օրենքն այստեղ կիրառում, 2 անգամ 1/3 x կստացվի x, ահա գրենք այստեղ x, գումարած 2 անգամ 3 կստացվի 6, ահա գումարած 6, եւ պետք է ուղղակի հանենք 3 սրանից, ահա հանած 3, մեզ մոտ վերջնական արտահայտությունը կստացվի x գումարած 3, ահա x գումարած 3, ահա ստացանք մեր առաջին համադրույթը, հիմա փորձենք ստանալ մեր երկրորդ համադրույթը, ահա սա մի քիչ ավելի արագ եկեք անենք, այս x-ի փոխարեն պետք է տեղադրենք ահա այս ամբողջ արտահայտությունը, այսինքն կստանանք 1/3 անգամ ահա այս արտահայտությունը, 2x մինուս 3 արտահայտությունը, ահա, եւ այստեղ պետք է գումարենք 3 սրան, ինչպես տեսնում եք, ահա գումարած 3, ահա հավասար կլինի, նորից օգտագործում ենք բաշխական օրենքը, այստեղ 1/3 անգամ 2x-ը հավասար կլինի x-ի, ահա 1/3 անգամ մինուս 3-ը հավասար կլինի մինուս 3/3-ի, ահա, եւ այստեղ ունենք գումարած 3, ահա մեզ մոտ կստացվի որպես վերջնական արդյունք x գումարած 3/3, քանի որ 3 հանած 3/3 կամ այլ կերպ ասած մինուս 3/3 գումարած 3 հավասար է 3/3-ի, ահա ստացվում է x գումարած 3/3։ Եթե նկատում եք, մենք հաշվեցինք երկու համադրույթների արդյունքները, ահա, եւ դրանք տարբեր արտահայտություններ են, այսինքն կարող ենք վստահաբար ասել, որ այս երկու արտահայտությունները, այս երկու ֆունկցիաները իրար հակադարձ չեն, այսինքն hx-ը, ահա, հավասար չէ g-1x-ի, այսինքն սրանք հակադարձ ֆունկցիաներ չեն, սրա հակադարձը հավասար չէ սրան, եւ հակառակ պնդումը նույնպես ճիշտ է, որ gx-ը, ահա, հավասար չէ h-1x-ի, ահա, այսինքն սա էլ հավասար չէ սրա հակադարձին, այսինքն սա սրա հակադարձը չէ, նույն բանն է դա, բայց ինչու, քանի որ եթե մենք ունենք ինչ որ x արժեք, ահա ինչ որ այսպեսի x արժեք, եւ մենք այս x արժեքը տեղադրում ենք gx-ի մեջ, ահա տեղադրում ենք սա gx-ի մեջ, ահա ստանում ենք ինչ որ արդյունք, ապա եթե այս արդյունքը տեղադրում ենք g-1-ի մեջ, ահա g-1x-ի մեջ, ահա, եթե այս արդյունքը ստացված, երբ որ x-ը տեղադրել ենք gx-ի մեջ, ստացված արդյունքը տեղադրելով g-1-ի մեջ, մենք պետք է նորից ստանայինք x-ը, բայց տեսնում եք, որ այստեղ եթե այդպիսի բան անենք, մեզ մոտ ոչինչ չի ստացվի, այսինքն եթե x տեղադրենք gx-ի մեջ, այնուհետև ստացված արդյունքը տեղադրենք hx-ի մեջ, որը ենթադրյալ հակադարձն է, մենք ուղղակի չենք ստանա այս x-ը, նույն x-ը չենք ստանա, քանի որ սրանք իրար հակադարձ արտահայտություններ բնականաբար չեն, քանի որ երկու համադրություններ ստեղծելիս մենք տեսանք, որ ստանում ենք տարբեր արդյունքներ, բայց պետք է ստանանք նույն արդյունքները, որպեսզի համոզված լինենք, որ սրանք հակադարձ ֆունկցիաներ են, այսինքն եթե մենք երկու համադրույթներ ենք այսպեսի ստեղծում եւ չենք ստանում նույն արտահայտությունները որպես պատասխան, ապա կարող ենք հաստատ ասել, որ սրանք հակադարձ ֆունկցիաներ չեն, քանի որ այս պայմանը մեզ մոտ ուղղակի չի գործում այդ դեպքում։